Այսօր ամփոփում ենք կրթության ոլորտի օրագրերը ու շարունակում ներկայացնել ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի վերջին տարիների հայրենանվեր գործունեությունը եւ դրա պատուհները։ Մնացեք մեզ հետ։ Լույս տեսավ երկիր դրախտավայր հանրագիտարանային ժողովածուն, որում ամփոփված են հնագույն ժամանակներից մինչև մեր օրեր ավելի քան 300 հայտնի մարդկանց գրառումները Հայաստանի ու հայերի մասին։ Գիրքը կազմող Ալբերտ Իսոյանը նշում է, որ 25 տարի անդադար պեղել է պրպտել հեղինակների, որոնց Հայաստանի ու հայերի մասին խոսքերը թարգմանված ու հայտնի չեն եղել, ու կանգնել է դժվար ընտրության առջև, 4000 հեղինակից ընտրել է 300-ին։ Հրատարակման հովանավոր ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանն է նախատեսվում է ժողովածուն թարգմանել ռուսերեն եւ անգլերեն լեզուներով։ Գիրքը ունի երկու նպատակ։ Հիմնականում առաջին նպատակը դա հայ սկսնակ պատմաբանների համար ստեղծել դաշտ, որպեսզի արագ կարողանա ինֆորմացիա հավաքեն նրանք հայոց պատմության մասին ուրիշ օտար աղբյուրներից եւ նաեւ ինքնաճանաչողության համար, որպեսզի մենք հասկանանք, թե ով ենք եղել ուրիշի աչքերով։ Եվ երկրորդը, որը ժամանակային առումով ավելի արդյական է, մեր տարածաշրջանում, տեղեկատվական հակամարտության ժամանակաշրջանում ենք ապրում, և մեր հարևանները իրենց գումարներով, նավթային գումարներով փորձում են իրենց համար պատմություն կերտել։ Հիմնականում որ ժամանակն է մեր հաշվին։ Մենք այդ խնդիրը փարկացու չունենք, մենք ուզում ենք միայն փաստերով իրականությամբ ցույց տալ մեր պատմությունը։ Թուրքը, պարսիկը, արաբը, ֆրանսիացին, գերմանացին ոչ միայն գծել են Հայաստանի քարտեզը, այլ բնութագրել են։ Բնութագրել նաև հայի կերպարը հնագույն ժամանակներից մինչև մեր օրերը, որովհետև Հայաստանը մարդկության բնորանն են իրենք դիտել բոլորը, և երգիր դրախտավայր կոչել են ոչ թե հայերը, հայաստանցիները, այլ օտարերկրացիները։ Ուրախությամբ պիտի ասել, որ հեղինակների մեծամասնությունը շատ հետաքրքիր դիտարկումներ են արել, բացառիկ ժողովուրդ են համարել հայ ժողովրդին և բացառիկ երկիր են համարել Հայաստանը։ 25 տարի տևել է հավաքել նյութը, մենք ունենք 4000-ից 6000 օտարների կարծիք Հայաստանի մասին, մեծ քարտարան ենք ստեղծել։ Այդ քարտարանի շնորհիվ միջոցով կարողացել են կողնորոշվել և ընտրություն են կատարել դրանցից։ Այս գրքում կան հեղինակներ, որոնց խոսքը հայոց մասին, հա, հայոց պատմության, հայ մշակույթի, հայ ժողովրդի մասին կարդացել են, ծրված տարբեր դեղերում, այստեղ իմի է բերված և հավաքել, այո։ Եվ ես մտածում եմ, որ այս գիրքը մի հատորով չէ, որ պիտի ավարտվի, որովհետև այնքան բան կա ասված մեր ժողովրդի մասին, սա գանձիպես մի բան է, հրաշալի է։ Եվս մեկ ծրագրով էլ աջակցություն ցուցաբերվեց տեսողական խնդիրներ ունեցողների կրթությամբ ու դաստիարակությամբ զբաղվող հաստատություններին։ Տաշիր բարեգործական հիմնադրամը շարունակում է իր հայրենանպաստ գործունեությունը։ Հերթական բարեգործությունն ուղղված է տեսողական խնդիրներ ունեցողների կրթական հաստատություններին։ Լեհաստանում պատվիրված 14 անուն բրալայն դիդակտիկ նյութեր այլևս պատկանում են Հայաստանում տեսողական խնդիրներ ունեցողներին։ Նյութերի տեսականին և քանակը որոշվել են նշյալ կրթօջախների կողմից ներկայացված պահանջարկի հիման վրա։ Կարապետյանների ընտանիքի մշտական ուշադրության կենտրոնում են բոլոր ոլորտները, որտեղ իրապես առկա է աջակցության անհրաժեշտություն։ Բնականաբար առավել խոցելի խմբերին աջակցությունը շարունակական բնույթ է կրում։ Ուրեմն տարբեր բնույթ են, օրինակ սա, այս նմուշը, որ դա տեսնում եք, սա ասենք փողոցի մակետը ներկայացված, նա ինչ նպատակի համար կարող է ծառայի, ասենք տեսողական խնդիրներ ունեցող մարդիկ սովորում են, անհրաժեշտությունա դա, որպես ցանկացած երկրում կա, դա սպիտակ ձեռնափայտի օգնությամբ ինքնուրույն հնարավորին չափով ինքնուրույն տեղաշարժվելը։ Իսկ որպեսզի նա տեսողական խնդիր ունեցող մարդը կարողանա սպիտակ ձեռնափայտից օգտվել, ինքնուրույն տեղաշարժվել, պետք է ասենք համապատասխան մասնակիցներ, որտեղ դա երկարատև ուսումնական process է։
հաշվի առնվել ֆիզիոլոգիական խնդիրներ ունեցողների հասարակության լիիրավ անդամ զգալու նրանց կրթության, ապա եւ համապատասխան աշխատանք ունենալու համար բավարար պայմաններ ստեղծելու ցանկությունը, ասվում է հիմնադրամի հաղորդագրության մեջ։ Ծրագիրն իրականացվել է հանգրվան հասարակական կազմակերպության աջակցությամբ։ Այս նյութերը ոչ միայն դպրոցահասակ երեխաների համար են, այլև կյանքի տարբեր փուլերում տեսողությունը կորցրած անձանց, որոնց համար իրականացվում են տարբեր կրթական ծրագրեր։ Անկախությունից հետո ուսումնական եւ մեթոդական համապատասխան նյութեր Հայաստանում կառույցները հայթայթում են մեծ դժվարությամբ եւ նման նվիրատվությունը զգալի օժանդակություն է։ Այս անհրաժեշտությունը անտարբեր չթողեց Կարապետյան եղբայրներին։ Նյութերը ստացած հաստատությունների ղեկավարները նշել են, որ մասնավոր հատվածի ցանկացած աջակցություն անգնահատելի է տեսողական խնդիրներ ունեցող մարդկանց համար։ Կրթության ոլորտի նկատմամբ Կարեն Կարապետյանի ընդգծված ուշադրությունը հասարակությանը հայտնի երկու բացատրություն ունի. Առաջինն այն է, որ Կարապետյանը սերում է մանկավարժների ընտանիքից, եւ հետո նաեւ կարծիքին է, որ մեր երկրի գլխավոր հարստություններից մեկը մտավոր ներուժն է, որի ակտիվացման համար գործուն քայլեր են պետք, եւ որ կարեւոր է, պետք է ջանքերը կենտրոնացնել, որ այդ հարստությունը ռեալիզացվի Հայաստանում, ոչ թե դրա սահմաններից դուրս։ Հենց այս նպատակով Կարեն Կարապետյանը վերջին տարիներին լայնածավալ ծրագրեր է կյանքի կոչել նախակրթարաններից մինչև գիտությունների ազգային ակադեմիա։ Դիտում ենք ամփոփ տեսանյութ ու վերադառնում։ Մեր երկրի շարժիչ ուժը մեր մտավոր ներուժն է, որից կախված է վաղվա օրը։ Ժամանակն ապացուցել է, որ հատկապես տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում առկա զարգացումները պետք է նպատակաուղել ապագայի համար ամուր հիմքեր ստեղծելուն։ Նույնը վերաբերում է նաև մյուս ոլորտներին, իսկ մտավոր ներուժի զարգացումն ու ակտիվացումը կրթական մեկ համակարգի կամ փուլի խնդիր չէ, այլ բոլոր համակարգերի սկսած մանկապարտեզից։ Ուստի պատահական չէ, Կարեն Կարապետյանի ընդգծված ուշադրությունը հատկապես կրթության և երիտասարդության խնդիրներին սկսած հենց նախակրթարաններից ու այդպես մինչև դպրոց, բարձրագույն ուսումնական հաստատություն ու գիտությունների ակադեմիա։ Մեր երկրի զարգացման հեռանկարները Կարապետյանի համոզմամբ ազգի կրթության և գիտության ներուժի լիարժեք կիրառումն է, որի համար պատգամավորը տարիներ շարունակ իրականացնում է բազմաթիվ ծրագրեր։ Կրթության և դաստիարակության հիմքը նախակրթարաններն են։ Այստեղից է պետք սկսել այն ճանապարհը, որը պետք է ապահովի վերոնշյալ առաջընթացը։ Իսկ հատկապես մարզերում, առավել ևս նախկին վարչական շրջաններում և հեռավոր բնակավայրերում ժամանակակից բարձրակարգ մանկապարտեզների ապահովումը պետք է լինի որոշակի հնարավորություններ ունեցող յուրաքանչյուր անհատի հոգսը։ Թերարժեքության վարթույթ, դպրոցում ինքնադրսևորվելու ոչ լիարժեք պատրաստվածություն, նախակրթական գիտելիքների պակաս և այլն նշվածները սպառնում են այն երեխաներին, ովքեր չեն հաճախում մանկապարտեզ կամ հաճախում են վատնեն պայմանները։ Հաշվի առնելով վերոնշյալը, Կարեն Կարապետյանը սկիզբ դրեց մանկապարտեզների կառուցման լայնածավալ ծրագրի։ Կարապետյանների ընտանիքի ավելի քան $5 միլիոն ներդրմամբ ժամանակակից ստանդարտներին համապատասխան նախադպրոցական ուսումնական հաստատություններ են կառուցվում Տաշիր, Ստեփանավան, Ալավերդի, Սպիտակ և Իջևան քաղաքներում, քաղաքների այն թաղամասերում, որտեղ կառուցվում են կրթօջախները, մինչև որս դրանք բացակայում էին, հարյուրավոր երեխաների զրկելով լիարժեք մանկություն ունենալու հնարավորությունից։ Նոր կառուցվող մանկապարտեզները ոչ միայն լիարժեք մանկություն ունենալու հնարավորությունը կվերականգնեն, երեխաները լեզուներ սովորելու հնարավորություն կունենան։ Բացի սա, շինարարության ողջ ընթացքում մեծ ուշադրություն է դարձվում յուրաքանչյուր հարցի կահույքի փայտի որակից մինչև սեյսմակայունություն ու լիարժեք հարմարավետության ապահովում։ Բարերարի համար սկզբունքային հարցեր են, երեխաներին ամենավորակյալը սա կանոն է։ Բացի լայնածավալ այս ծրագրերը, Կարապետյանը միջոցներ է հատկացրել Թումանյանի և Սարչապետի մանկապարտեզների կահավորման համար։ Մարզի բոլոր իսկ 32-րդ ընտրատարածքի մանկապարտեզները առավել հաճախակի ստացել են սննդամթերք, իսկ փոքրիկների ամանորյա նվերը երբեք չի ուշացել։ Ոչ միայն երեխաները, մեծերն էլ մեծ բավականություն են ստանում։ Երեխեքը ինչքան ուզում ատանը լավն այն, ընկերական միջավայրա պետք, երեխեքի ընդունման այդ պահանջարկը շատ մեծ է։ Նրա շնորհիվ է, որ մեր երեխաները հաճախում են մանկապարտեզ, ապահոված են լավ գույքով։ Կրթական հաջորդ փուլը դպրոցն է, ու ստացած կրթության որակը շատ առումներով կարող է վճռորոշ, եթե չասենք ճակատագրական լինել յուրաքանչյուրի համար, եւ բնականաբար չափազանց կարեւոր է, որ որակյալ մանկավարժների, որակյալ ուսուցման հետ միասին հնարավոր լինի ապահովել նաեւ
բարձրակարգ պայմաններ։ Հենց այս նպատակով Լեռնահովիտ համայնքում նոր դպրոց է կառուցվել, այն կրում է Սարգիս Կարապետյանի անունը։ Մարզի մի շարք դպրոցներ պարբերաբար տարբեր աջակցություններ են ստացել, ընտրատարածքի և ոչ մի դպրոցի շրջանավարտ տարած ուշադրության չի հեռանում։ Վերջին զանգի արարողությունների համար Կարեն Կարապետյանի կողմից գումարի հատկացումը շուրջ 20 տարվա պատմություն ունի։ Լեռնահովիտ համայնքը և Լեռնահովիտի միջնակարգ դպրոցը մշտապես գտնվել է և գտնվում է Կարապետյան ընտանիքի ուշադրության և հոգացության կենտրոնում։ Մեր թիկունքին կանգնած մի մարդ, որը կարող է ցանկացած պահի օգնության գալ առանց խնդրելու, առանց նրան դիմելու, ինքը գիտի որտեղ ինչ է կատարվում և որտեղ պետք է իր ձեռքը մեկնի, որտեղ կա նրա կարիք։ Միևնույն ժամանակ չափազանց կարևոր է գնահատել այն մարդկանց աշխատանք, ովքեր ջանք ու եռան չեն խնայում մեր երեխաներին որակյալ կրթություն տալու համար։ Կարապետյանի ընդգծված մոտեցումը Արցախի կրթադաստիարակչական համակարգին իրենից ենթադրում է մշտական հոգացություն ի նպաստ անկախ պետականության ամրապնդման ու զարգացման։ Ջավախքի նկատմամբ Կարապետյանի ուշադրությունը պատահական չէ։ Հայապահպանության գործում մեծ է հատկապես մանկավարժի դերը, ով ըստ պատգամավորի հայրենանվեր գործ է կատարում և պետք է լինի գնահատված։ Լինելով մանկավարժի զավակ, Կարեն Կարապետյանն առանձնահատուկ ակնածանք ու վերաբերմունք ունի բոլոր մանկավարժների նկատմամբ։ Վերջին 3 տարիներին պարգևատրվել են Հայաստանի, Արցախի և Ջավախքի 300-ից ավելի ուսուցիչներ, ինչպես նաև իրենց դպրոցների մանկավարժական խորհուրդների կողմից լավագույնը ճանաչված շուրջ 300 մանկավարժ։ Կարող ես վաստակել, աշխարհն էլ ունենալ քո սեփականությունը իբրև, բայց մարդ չէ, գիտություն, մշակույթ չէ, արվեստ չէ, և նրանց միջոցով մեր մանկավարժներին մեծարել, գիտնականներին մեծարել, ամեն մարդու բան չի։ Դժվարին ու ծանր աշխատանքի ամենակարևոր արժևորումն էր ոչ նյութականը, այլ այն, որ ոչ միայն նյութականը, այլ այն, որ այսօր ուսուցիչը գնահատված է իր աշխատանքով։ Դպրոցների մասին խոսելիս անհնար է անտեսել այն երեխաներին, ովքեր ճակատագրի բերումով հայտնվել են ընտանիքից դուրս, որոնց մանկության մոլորակն այնքան անամպ չի եղել, որքան իրենց մյուս հասակակիցներինը։ Եվ հենց այս նկատառումներից ելնելով էլ իրականացվում է հանրապետության մանկատների շրջանավարտների աջակցության ծրագիրը։ Մոտ 10 տարի Կարեն Կարապետյանի աշխատավարձն ամբողջությամբ համամասնորեն փոխանցվել է բոլոր մանկատների տվյալ ուսումնական տարվա շրջանավարտների անուններով բացված հաշվեհամարներին, իսկ ուսումնական տարվա վերջին արդեն որոշակի գումար է հատկացվել Տաշիր հիմնադրամի միջոցներից, արդյունքում հարյուրավոր պատանիներ նոր կյանքի շեմին առաջին ինքնուրույն քայլերը սկսելիս ստացել են զգալի գումարներ, ինչը նրանց հնարավորություն է տվել միջոցներն օգտագործել ուսման նպատակներով։ Մասնագիտությամբ ես հիմա սովորում եմ բժշկական քոլեջում, ատամ տեխնիկ գործ, և տենամ, եթե ստացվի այդ գումարներն եմ ինչ-որ էլի ինչ-որ բան սովորելու մեջ, էլի։ Շատ շնորհակալ ենք, որ մեզի նոր կյանք մտնելու շեմին ձեզ նվեր են անում։ Ազգանվեր ծրագիր է, մեզ բոլորիս հնարավորություն է տալիս, որ մեր ապագան լավ կերտենք։ Գումարը միշտ էլ կարևոր է այս կյանքում, այդ հասկացել ենք դեռ փոքրուց, առանց գումարի կյանքը դժվար է պատկերացնել, ու Կարեն Կարապետյանից շատ շնորհակալ ենք դրա համար։ Գումարը կտնօրինեմ ուսմանս վարձերի համար, ուզում եմ ընդունվեմ մանկավարժական։ Կրթական շղթան ամբողջանում է բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Կարեն Կարապետյանի համոզմամբ բարձրակարգ կրթություն ստացած ուսանողների քանակն է մեծապես պայմանավորելու մեր ապագայի հնարավորությունները, այդ իսկ պատճառով բազմաթիվ ծրագրեր են իրականացվել ուղղված ուսանողներին ոգևորելուն, նրանց ներուժն առավել ակտիվացնելուն։ Մասնավորապես Հայաստանի, Արցախի և Ջավախքի 300, ապա և Լոռու մարզի 400-ից ավելի բարձր առաջադիմություն ունեցող ուսանողների պարգևատրումը դրամական մրցանակով ոչ թե սոսկ աջակցություն է, այլ առաջին հերթին խրախ ուսանք, որպեսզի ուսանողները հետագայում ևս առավել ոգևորությամբ սովորեն։ Երբ դու չես մտածում անգամ, որ կլինի նման հետաքրքիչ պահեր, նման հետաքրքիչ առաջ մղումներ, հա, սա ուսանողի համար, չգիտեմ, մեծ քայլ է ավելի լավ սովորելու, ավելի առաջ գնալու նպատակներին հասնելու համար։ Իմ կողքին և
մնացած բոլոր մեր մարզի երիտասարդների կողքին կա Կարեն Կարապետյանի նման լավ մարդ, լավ բարերար, որը միշտ աջակցում է երիտասարդներին, միշտ կանգնում է մեր թիկունքին, միշտ լավ սովորող երիտասարդների կողքին և ոչ մի հարց անպատասխան չի թողնում։ Լավ կրթությունից զատ կարևոր է նաև պատշաճանգիստը, ինչի հնարավորությունը բոլորը չէ, որ ունեն։ Ուստի միայն վերջին տարիներին շուրջ 2500 լորեցի ուսանող հնարավորություն է ստացել իր երրորդ ակտիվ հանգիստն անցկացնել Գեղատեսիլ Ծաղկաձորում, սակայն երիտասարդները Ծաղկաձորում սոսկ չեն հանգստանում, նրանց համար կազմակերպվում են տարբեր ինտելեկտուալ, մարզական միջոցառումներ, քննարկումներ ու հանդիպումներ։ Նման հավաքները հնարավորություն են տալիս երիտասարդներին ճանաչել միմյանց, նկատառումների և տեսլականների փոխանակում իրականացնել, ապահովել շփումներ, որոնք արդեն ապագայում կարող են օգտակար լինել իրենց գործունեության համար։ Կարեն Կարապետյանի նպատակն է այս կերպ հնարավորություն տալ երիտասարդներին ինչպես ակտիվ հանգստի, այնպես էլ փորձի փոխանակման, համախմբման և, որ կարևոր է, նոր նախաձեռնությունների ու ծրագրերի համատեղ իրագործման։ Երիտասարդների երրորդ հավաք հանգստի ծրագիրը կշարունակվի նաև առաջի կայում։ Կարեն Կարապետյանի որոշմամբ Հայաստանում սովորող ջավախցի 200 ուսանողներ հունվարին կընդգրկվեն երիտասարդների Ծաղկաձորյան երրորդ հանգստի արդեն ավանդական դարձած ծրագրում։ Երրորդ հանգստի շնորհիվ ես կարողացա իմ հաղորդակցման շրջանակները ընդլայնել, որոնք օրենք ապրում, որ չենք ուզում, որպեսզի ժամանակ անցնի։ Արդեն լսել էի այս ամենի մասին եւ գալով այստեղ դրանում համոզվեցի։ Հագեցած էր եւ ես թվում է ակտիվ հանգստի համար սրանից ավելին հարկավոր չէ։ Կարեն Կարապետյանը պարբերաբար հանդիպումներ է ունենում ուսանողների հետ, պատգամավորը ծանոթանում է նրանց խնդիրներին, համատեղ քննարկվում են ուսանողներին հուզող հարցեր։ Լսելով երիտասարդների մասնագիտական մոտեցումները, պատգամավորը տալիս է արժեքավոր խորհուրդներ, կարևորում որակյալ կրթություն ստանալու անհրաժեշտությունն ու աջակցում երիտասարդների առաջադեմ գաղափարների իրագործմանը։ Հանդիպումները նպատակ ունեն երիտասարդության մեջ ձևավորելու վստահություն, որ իրենք միայնակ չեն իրենց խնդիրների հետ։ Նրանք ովքեր խելացի են, թե գուս փոքրից են սկսել, նա ծիծեռնակը ոնց է բույնը կամաց-կամաց հյուսելով գնում, այդպես էլ այդ խելացի տղաները, աղջիկները իրենց ճանապարհը այդպես արտելով և վերջում ունենում են ավելի ստաբիլ կարգավիճակ, քան նրանք, ովքեր pedagogical հնարավորությունները կամ կոպիտ ասած papai mamai հնարավորությունները օգտագործելով իրենց լավ են ազգում։ Հանկարծ չնեղեք, որ տան հնարավորությունները քիչ են։ Այդ հնարավորությունները ձեզ ստիպում է մտածել ասովորացնում, պայքարել ասովորացնում, իսկ մտածող պայքարող մարդն հաջողություններ ունենում։ Մեկը կամ մյուսը ձեզնից որոշակի տեղաշարժեր կարձանագրի, ինքը նաև կփորձի իր այդ հարաբերությունները ճիշտ օգտագործել և նորմալ իր շրջանակներում գտնվող երեխաներին փորձել իր աջակցությունը ցույց տալ, որ իրենք էլ որոշակի ճանապարհ անցնեն։ Կարեն Կարապետյանը գերակա է համարում առավելագույնս նպաստել մեր գիտական ներուժի պահպանմանն ու նրանց հնարավորությունների լիարժեք կիրառմանը և տարիներ շարունակ հնարավորինս աջակցում է այդ ներուժի ակտիվացմանը, ջանքեր ներդնում, որ Հայաստանը լինի ոչ թե մտավոր ներուժն արտահանող երկիր, այլ գիտական զարգացած կենտրոն։ Մասնավորաբար պարբերաբար անցկացվում են տարբեր մրցույթներ, որոնց մասնագետները արժանանում են խրախուսանքների։ Անցած տարիների ընթացքում պարգևատրվել են հանրապետության երիտասարդ գիտնականները, ապա նաև Լոռու մարզի երիտասարդ գիտնականները։ Կարծում եմ, որ համապատասխան միջոցառումների ձեռնարկման շնորհիվ կարող ենք հասնել լուրջ աջակցություններ, քանի որ պոտենցիալ շատ ունենք մեր։ Ես անձամբ ներքին այդ խոհանոցը տիրապետելով կարող եմ այդպես ասել։ Դրանով ոչ միայն մենք աջակցում ենք մեր երիտասարդ գիտնականներին, այլև ըստ էության աջակցում ենք պետությանը այն թիրախային խմբերի առումով, որտեղ դեռևս հնարավորությունները բավարար չեն։ Ինչպես գնահատվեց մեր աշխատանքը, շատ հաճելի է, որ մենք էլ այսպես չանտեսվեցինք։ Բացի սոցիալական հենքից չափազանց մեծ նշանակություն ունեն նաև աշխատանքային պայմանները, որ իրենց գործունեությունն են ծավալում մեր գիտնականները։ Գիտությունների ակադեմիայի շենքի և նիստերի դահլիճի վերանորոգման նպատակով Կարեն Կարապետյանը ներդրել է շուրջ $1 million։ Սպ
Սա հնարավորինս ծեղմ նկարագիրն է Կարեն Կարապետյանի կողմից նշված ոլորտներում և ուղություններով տարվող աշխատանքների, որոնց պտուղները շատ դեպքերում տեսանելի են այսօր, որոշներն էլ գալիս են ծառայելու վաղվա օրվան։ Առաջիկայում անդրադառնալու ենք այլ ոլորտներում արկած ծրագրերին, այնպես որ հետևեք մեզ մինչ վաղը։